28 Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի 2023 թվականի կատարման ընթացքի եւ արդյունքների զեկույցի մասին հարցազեկուցող փոխվարչապետ Մհեր Գրիգորյան, համեցեք պարոն Գրիգոր։ Հայտարարելով պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, համաձայն Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 156-րդ հոդվածի և հիմք ընդունելով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 127-րդ հոդվածի առաջին մասը, կառավարությունը յուրաքանչյուր տարի մինչև մարտի 1 ազգային ժողովը ներկայացնում իր ծրագրի կատարման ընթացքի և արդյունքների մասին։ Ըստ այդմ ներկայացվում է կառավարության ծրագրի 23 թվականի կատարման ընթացքի և արդյունքների մասին զեկույցի նախագիծը, որը կառավարության կողմից հավանության արժանանալուց հետո կներկայացվի ազգային ժողով։ Զեկույցը մշակվել է բոլոր շահագրգիռ մարմինների մասնակցությամբ, ընդգծեմ, որ գործընկերների կողմից զեկույցում ներառելու նպատակով եղել են ավելի շատ առաջարկներ, բայց զեկույցի մշակման ընթացքում փորձել ենք փաստերն ու ձեռքբերումները ներառել ըստ էականության, պահպանելով նաև ծավալային համաչափությունը։ Զեկույցը ներառում է կառավարության ծրագրի կատարման վերաբերյալ արդյունքային և թվային ցուցանիշներ, որոնք ներկայացված են հետևյալ բլոկերով. նախաբան, արտաքին քաղաքականություն, պաշտպանություն, տնտեսություն, ենթակառուցվածքների զարգացում, մարդկային կապիտալի զարգացում, իրավունք և արդարադատություն, ինստիտուցիոնալ զարգացում։ Նշեմ, որ զեկույցում ներառված են նաև 23 թվականի Հայաստանի սոցիալ-տնտեսական պատկերը նկարագրող ցուցանիշներ, ինչպես նաև միջազգային հեղինակավոր մի շարք վարկանիշներում Հայաստանի դիրքի վերաբերյալ տվյալներ, որոնք եսի ցույց են դնում կառավարության կողմից իրականացվող բարեփոխումների բովանդակությունն ու արդյունքները։ Վստահ եմ, որ ազգային ժողովում զեկույցը մանրամասն ներկայացնելու և քննարկելու հնարավորություն կունենանք։ Խնդրում եմ հավանություն տալ ներկայացված նախագծին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան։ Հարգելի գործընկերներ, ավանդույթի համաձայն մենք կառավարության զեկույցը տարեկան ավելի մանրամասն քննարկում ենք խորհրդանական ձևաչափով, այսինքն ազգային ժողովում։ Այսօր կառավարության նիստում ես ուզում եմ երկու հանգամանքի վրա մեր ուշադրությունը կենտրոնացնել։ Առաջինը, որ մենք 2021 թվականի նախընտրական շրջանում խոստացել էինք, որ տարեկան միջինում 7% տնտեսական աճենք ապահովելու, ինչը իհարկե շատ հավակնոտ ցուցանիշ է, և կարող եմ ասել, որ նաև կարող եմ ասել, որ 2023 թվականին մեզ հաջողվել է արձանագրել 8.7% տնտեսական աճ, նաև ուզում եմ հիշեցնել, որ 2022 թվականին տնտեսական աճի ցուցանիշը 12.6% էր, և նաև եթե նախընտրական տարին էլ հաշվի առնենք, տնտեսական աճի ցուցանիշը 5.6% էր։ Եվ ըստ էության, նաև 21 թվականի ցուցանիշները նույնիսկ հաշվառումով, մենք միջինում ավելի քան կատարել ենք տարեկան 7% տնտեսական աճ ապահովելու խնդիրը, որը իհարկե համապարփակ ցուցանիշ է, ինչը բոլոր ոլորտների վրա առանց բացառության ունենում է կոնկրետ ազդեցություն։ Երկրորդը, ես կուզենայի ընդգծել բյուջետային ցուցանիշները, որովհետև 2023 թվականին մենք ապահովել ենք 2 տրիլիոն 222 միլիարդ բյուջետային եկամուտներ, որպեսզի այս թվի բովանդակությունը առավել հասկանալի լինի, ասեմ, որ 2017 թվականի բյուջետային եկամուտների նկատմամբ այս ցուցանիշը ավել է 1 տրիլիոն 64 միլիարդ դրամով, այսինքն բյուջեի աճը հարկային եկամուտների մասին է խոսքը, կազմել է շուրջ 92%, այսինքն 2017 թվականի նկատմամբ մենք բյուջեի հարկային եկամուտները ավելացրել ենք 92%-ով, չնայած ավելի ճիշտ կլինի ասել, որ ոչ թե մենք ենք ավելացրել, այլ հարկ վճարողներն են ավելացրել, և ես կրկին ուզում եմ
bolor mer orina pah hark vicharognerin shnorakalutyun haytnel, bayz meng naev akanhayte vor meng zerk veratsov chpetke bavararvenk, vorovhetev mer yerkrum tsavok ka shavnakum e mnal stverayin tntestyun yev mer mot naev stverayin tntestyam mech piti nkati unenank naev այն դեպքերը, երբ մենք գործնականում հարկային վարչարարություն չենք իրականացնում, կամ էլ այն դեպքերը, երբ որ այսինքն օրենքով նախատեսված է հարկային վարչարարություն, բայց դեֆակտո դա չի իրականացվում, մենք նախորդ տարի մի այդպիսի քայլ արեցինք եւ այս տարվա համար եւ այս տարի արդեն մենք մեր քաղաքացիներից ակնկալում ենք, որ բնակարանների վարձակալության դեպքում նրանք հայտարարագրեն, երբ որ մենք այս որոշումը կայացնում ենք, ես հիշում եմ, որ բավականին տենց հոռետեսություն կար, թե դա ինչքանով կաշխատի,